Tá rotsikta vel. Ուղի եթերում է։ Սիրելի հայրենակիցներ, դուք գիտեք, որ նախորդ օրը ակտիվիստ Անուշ Լալայանը փորձել էր, այսինքն ոչ թե փորձել էր, արագաչափերից մեկը մեկի էկրանը ծածկել էր, եւ հաջորդ օրը մեծ թվով ոստիկաններ ներխուժել էին նրանց տուն, ապա ներխուժել էին նրա աշխատանքի վայր, շրջափակել էին նրա աշխատանքի վայրը։ Ես կարծում եմ, որ դա խաղաղ անհնազանդության ձև է, եւ քաղաքացիները ունեն այդպիսով իրենց բողոքն արտահայտելու իրավունք, եւ ես հիմա ի պաշտպանություն Անուշ Լալայանի, ի պաշտպանություն քաղաքացիական ակտիվիստների կանեմ նույն գործողությունը, ահա այս արագաչափի հետ գնանք։ Էտիս Պիշկենը։ Վերևիննն է կամերան։ Կապչուն 2-1-ը փակել։ Ոլ դերի մեծ։ Իխիա գրկեց զողը։ Զողնա բռնելա։ Որիշ կոճ չկա։ Դժվար է մերժվում Սերժը։ Չինում է սկոճ։ Դե կեսը փակինք էլի Սաշիկին դա։ Սկոճ։ Հայց սկոճ չունես։ Որիշ չունես, փոճուրել պետք է։ Ես առաջարկում եմ իմ քայլի ստիկերներով կպցնել այդ արագարակը։ Հա, քայլի ստիկերներ։ Ուր է։ Ես փոքր սեթ կանեմ, գումարնիկ չա։ Բայց ցանկան առաջարկեց իմ քայլը ստիկերներով։ Նիկոլ, արագարակ բաց։ Նիկոլ, ստիկերներով կպցնես հա։ Արագարակ բացի։ Հա, դու բացի։ Բանջար։ Ես կոչը փոխվել է։ Իսկ դեռ էլի։ Դա բաց է։ Արա, դուք ստիկերները լավ ասիք։ Հա, լավ։ Ստիկեր։ Արա, ստիկեր բաց է։ Ուհ, կոչը ուրա։ Կոչը տուն։ Ար։ Ար։ Դրանից զող կալ մի քիչ տվեք։ Արա մերոցի։ Դերա ավագ դուք չափ։ Բաց է գրել փաթեթը։ Ես ճակին սպիշկանա կամերան որ չտենա սպիշկա։ Երևինն է կարևոր։ Երևի կամերան բաց։ Տորա։ Էլ էլ ջան, այդպես սկոճով արեք։ Չէ, լավ է։ Այդպես սկոճով արեք, եկեք։ Այդ մեկը լույսն է, վերևինն է։ Բակին նա լույսը։ Լույսը կարելի է թողնել։ Մեզ էս պայն ուրբագծի Պետրոսն է online նայում։ Ո՞վ է Պետրոսը։ Էլ բաց, ասամ խոսած մեր մասին, Ես պիտի ապիսավին եմ լայբ չեմ։ Ուղակին կե հետև ումա ուրիշների լայբ էի։ Սկոչով այկ։ Չէ պետ չսկոչով նա։ Ստիկերով ալա ուրամա։ Էլի։ Ա, տվեք ես տակին խոխում եմ ես ես ստիկերով ալա։ Բայց մի հատ էլ էտ հրուցիկից կկրծնես ստիկերով կոքը։ Այդ
Վերջ, հերիքա։ Մի հատ էլ թռուցիկ տվեք, թո կողքը կպցնի ուղղակի։ Այդ դուքի վրա էլ կպցրեք։ Հա, մի հատ էլ թռուցիկ տվեք, պրոստը ստիկերով թռուցիկ։ Այդպես կողքերը։ Էս էլ ասում ա սերտեշնի պրիվետ ատ Զիմզիմովա։ Սելի հայրենակիցներ, մենք իրականացրինք այս ակցիան ի պաշտպանություն քաղաքացիական այն ակտիվիստների, ովքեր իրենք էլ այս արագաչափերի դեմ գործողություն էին իրականացրել և հետապնդման էին ենթարկվել ոստիկանության կողմից։ Առայժմ։ Սիրելի բարեկամներ, այս ակցիան ավարտվեց, մենք շարունակում ենք քայլել դեպի Երևան ազատության հրապարակ։ Մենք տեսնում ենք Ամիգոյի շապիկը։ Ես մրսած։ Հայ քելը միրոպ է, անջատի, անջատի։